Հարգելի կառավարություն, հարցս մի փոքր հրատապ կարող եմ համարել։ Արդեն մեկ շաբաթ է Գեղարքունիքի մարզի Վանևան համայնքում իրավիճակը չի խաղաղվում։ Մի խումբ բնակիչներ երեք ավականիների ուղեկցությամբ և միասին պահանջում են գյուղապետի հրաժարականը, գյուղի հովիվը հացադուլ է անում արդեն մեկ շաբաթ գյուղապետանի առջև և գիշերում է այնտեղ, իսկ համայնքի ղեկավարը արդեն այս ընթացքում մի քանի անգամ ես նրանել եմ հանդիպել և գյուղի բնակիչներին, պնդում է, որ որևէ կերպ հրաժարական չի պատրաստվում տալ, ավելին, եթե արելը չարաշահումներ թալան և այլն, ապա թող իրենով զբաղվեն իրավապահները և կալանավորեն։ Ես քանով որ եղա այնտեղ, հաշվի առնելով Արմավիրի Զարթոնք համայնքի նախադեպը տխուր, անկեղծ ասած շատ մտահոգված եմ, որ կարող են լինել տխուր զարգացումներ։ Նրանք արդեն երկու անգամ փակել են Վարդենիս Մարտակերտ միջպետական ավտոմայրուղին, և ինձ տեղեկացրեցին, որ գիշերով երիտասարդների մոտ եղել են նաև դանակներ, այսինքն կարող է ամեն պահի լինել անխուսափելի և տհաճ զարգացումներ։ Կուզենայի կառավարության դիրքորոշումը բարձրաձայնել, նաև որպեսի կողմերը հասկանան և իգիտություն ընդունեն այն դիրքորոշումը, գուցե փորձենք այդպես մեղմել իրավիճակը։ Շնորհակալ եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ։ Իրականում ես հարցայելի սուպեր վարչապետության մասին եմ, և այս դահլիճում մենք շատ հաճախ ունենում են քննարկումներ, որոնք հակասում են իրար։ Ես հիշում եմ կառավարության ծրագրի քննարկման ժամանակ ասում էին, որ այս ծրագիրը այնպես է, որ տեղական ինքնակառավարման մարմիններին սպանում են անկախությունը, վերցնում են եւ այլն եւ այլն։ Մյուս կողմից պարբերաբար ասում են, բայց գյուղի գյուղացին իրաց գյուղապետի հրաժարականն է պահանջում, բայց ավականին էս է պահանջում, բայց կառավարությունը ինչի՞ չէ միջամտում։ Հիմա եկեք կողմնորոշենք, մենք ուզում ենք սուպեր վարչապետական համակարգ, թե չէ։ Եթե ուզում ենք, հա, օրինակ Զարթոնք գյուղում, եթե մենք ընդեղ միջամտենք կամ ուրիշ բաներում, կլնեին ասուլիսներ, որ այ կառավարությունը ճնշում է գործադրում բանի վրա, համայնքի ղեկավարի վրա, բա ուր մնաց սահմանադրությունը, ուր մնաց բանը, օրինականությունը, չէ՞, ընդեղ որ միջադեպ եղավ սրացում գնաց բան, ապա կառավարությունը ուր էր նայում, բա միջև հիմա ինչի բան չէր անում, և այլն, և այլն։ Այսինքն այստեղ ես իմ քաղաքական դիրքորոշումը արտահայտել եմ, ընդհանրապես կարծում եմ հեղափոխությունից հետո բոլոր այն համայնքներում, որտեղ կա խնդիր, այսինքն կա բողոքի շարունակվող ալիք, գյուղապետերը պետք է հրաժարական տան և նշանակեն արտահերթ ընտրություններ, որտեվ եթե իրենք վստահ են, որ ունեն իրենց գյուղի ժողովրդի վստահությունը, նորից կառաջադրվեն, կընտրվեն։ Մենք չենք պատրաստվում որևէ տեղում, որևէ մի քվեաթերթիկով անգամ ընտրությունները կեղծել։ Եվ շատ դեպքերում, այո, նաև Զարթոնքի բանի դեպքից հետո մենք նայում ենք, ասում ենք, կարող ենք շատ լիբերալ ենք, կարողա տեղ-տեղ կա, որ մենք պետք է ասենք, սենց չեղա, որը մենք պետք է միջամտենք և լուծումներ գտնենք։ Ինչ վերաբերում է, ասում ենք, դանակներ են տեսել, ուրեմն ես ոստիկանությանը հատուկ հանձնարարված է, որ ընդհանրապես, և նաև ասեմ, բոլոր նրանք, ովքեր կփորձեն բռնության հարց լուծել, իրանք բանտում են հայտնվելու, տարբերակ չունեն, որևէ մեկը հանկարծ չփորձի Հայաստանում դանակ, զենք, բան խաղացնել, կներեք էլի կրկնեմ, ոչ միայն ասֆալտին կփռենք, այլ պատերով կտանք, որևէ մեկը հանկարծ չփորձի դանակով կամ բանը արցեր լուծել, եթե նույնիսկ միջադեպեր կննեն, որ ինչ-որ մարդիկ ինչ-որ կապեր օգտագործելով կպլստան այս մի քրեական գործից, մեկը հաջորդ պայն վզներից բռնելու են, որևէ մեկը չփորձի դանակ խաղացնել, չգիտեմ, գողական խաղացնել Հայաստանի Հանրապետությունում, շատ հստակ եմ ասում։ Ցանկանում եք արձագանքել, խնդրեմ։ Շնորհակալություն, իրականում ձեր արձագանքը շատ կարևոր էր, ու նաև ուզում եմ ասել, թերևս լիբերալիզմի արդյունք էր, որ մի շաբաթ ձգվել է այս պատմությունը, հուսամ, որ հանգուցալուծում կունենա, նաև ձեր կորչից հետո, շնորհակալ եմ։ Դա ընդհանրապես կոչ է, բայց էլ եմ ասում, եթե այդ կոչի արդյունքում մենք տեսնենք ինչ-որ տեղ, բանա, իրավիճակը սրվում է և միջամտենք, դուք համոզված եղեք, որ այս դահլիճում կլինի նաև, որ մենք այս սուպեր վարչապետական համակարգը
բան միջամտում ենք տեղական ինքնակառավարման մարմիններին եւ այլն եւ այլն եւ այլն։ Բայց այնտեղ որ զարթոնքի դեպքից հետո, այո, ես կարծում եմ, որ մենք ավելի պրոակտիվ պետք է լինենք եւ այնտեղ որտեղ տեսնում ենք, որ իրավիճակը սրվում է, պետք է նաեւ որոշակի քաղաքական միջամտություն ունենանք եւ մենք նաեւ օրենսդրական նախաձեռնություն էլ ունենք, որպեսզի տեղական հանրաքվեներով հնարավոր լինի համայնքների ղեկավարներին հետ կանչել։ Էլի եմ ասում, այն համայնքի ղեկավարը, որ վստահ է, որ վստահության ինքը վստահությունը ունի, առաջին ինքը պետք է շահագրգռված լինի, հրաժարական տա նոր ընտրություններ նշանակի։ Մենք ոչ մեկին չենք պատրաստվում, ոչ բնականաբար այդ պայմանով, որ մենք ոչ մի ընտրությունների արդյունք չենք կեղծելու։ Շնորհակալ եմ։